Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, տաղավարում աշխատում են Արա Աբրահամյանը եւ Լուսինե Զարայլյանը։ Բարի երեկո։ Օրվա իրադարձությունները նախամարոտ։ Միջազգային եւ տարածաշրջանային անվտանգության հարցեր, երկկողմ հարաբերություններ եւ իհարկե Արցախի խնդիր։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի աշխատանքային այցը Իսպանիա շարունակվում է։ Արդեն կայացել է նրա հանդիպումը Պատգամավորների կոնգրեսի նախագահի եւ առանձնազրույցը իսպանացիր գործընկերոջ հետ, որին հաջորդել է մամուլի համար հայտարարությունը։ Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի այսօրվա արտահերթ նիստում քննարկվել է կառավարության կողմից ներկայացված պաշտպանության մասին օրենքով փոփոխություններ կատարելու նախագիծը։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետը ի պաշտոնե կդառնա պաշտպանության փոխնախարար։ Ազգային ժողովի արտահերթ նիստում ընդունվեց պաշտպանության մասին օրենքում կառավարության առաջարկած նախագիծը։ Բարելավել պետական կառույցների ռազմավարական հաղորդակցությունը, թափանցիկությունն ու հաշվետվողականությունը, գործակցությունը մեդիայի հետ։ Այս ուղղությունները ապատեղեկատվության դեմ պայքարի ազգային ռազմավարության նախագծի առաջնահերթություններից են։ Նախագիծը հանրային քննարկման է ներկայացվել։ Հայաստանում մեկնարկել է Erasmus գումարած Ժան Մոնե Եվրամիության անվտանգության և հիմնարար իրավունքների կրթական մոդուլը, որի նպատակն է ներկայացնել Եվրամիության դերը տարածաշրջանային և գլոբալ անվտանգության հարցում։ Դուդուկի արքա Ջիվան Գասպարյանի մահվան տարելիցին Կոմիտասի անվան պանթեոնում տեղի է ունեցել նրա կիսանդրու բացման արարողությունը։ Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի փոխվարչապետների համանախագահությամբ գործող Երակոմ աշխատանքային խմբին հաջողվել է մերձեցնել դիրքորոշումները տարբեր հարցերի վերաբերյալ։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության մամուլի եւ տեղեկատվության բաժնի ղեկավար Ալեքսեյ Զայցևը, առանց հստակեցնելու թե հատկապես որ հարցերի վերաբերյալ են կողմերը ընդհանուր հայտարարի եկել։ Նա նշել է, որ աշխատանքային խմբի համանախագահները կտրամադրեն համապատասխան տեղեկություններ։ Անցած ամիս տեղի ունեցած հանդիպումից հետո Մոսկվան հայտարարել էր, որ կողմերը մերձեցրել են մտեցումները Ադրբեջանի եւ Հայաստանի տարածքներով ավտոմոբիլային և երկաթուղային ճանապարհները, սահմանային, մաքսային և հսկողության այլ տեսակների հարցերի վերաբերյալ։ Աշխատանքային այցով Իսպանիայում գտնվող Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանն առանձնազրույց է ունեցել իսպանացի իր գործընկեր Խոսե Մանուել Ալբարես Բուենոյի հետ։ Առանձնազրույցից հետո երկու երկրների արտգործնախարարները հանդես են եկել մամուլի համար հայտարարությամբ։ Միրզոյանը նշել է, որ հայ-իսպանական գործակցությունը հիմնված է ժողովրդավարության, մարդու իրավունքների պաշտպանության և իրավունքի գերակայության հիմնարար արժեքի վրա։ Արտաքին գերատեսչությունների ղեկավարներն անդրադարձել են նաև տարածաշրջանային հարցերի։ Անդրադարձ ենք անել նաև տարածաշրջանային կայունության և անվտանգության մի շարք հարցերի։ Ես գործընկերոջս հանգամանալից կերպով ներկայացրել եմ Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ ստեղծված իրավիճակը և հայկական կողմի տեսլականը տարածաշրջանում անվտանգության և խաղաղության հաստատման վերաբերյալ։ Վերահաստատել եմ Հայաստանի դիրքորոշումը, շարունակելու Ադրբեջանի բանակցությունները, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորման ուղղությամբ։ Անդրադարձ են կատարել նաև 44-օրյա պատերազմի հումանիտար հետևանքների, խոսել ենք Ադրբեջանում այսօր պահպանող ռազմագերիների, Ադրբեջանի վերահսկողության կարգավորված տարածքներում հայկական մշակութային ժառանգության և հումանիտար բնույթի մնացած խնդիրների վերաբերյալ։ Ուզում եմ ևս մեկ անգամ շեշտել, որ Հայաստանի կառավարությունը իր կողմից անհրաժեշտ է գործադրում թե տարածաշրջանային ենթակառուցվածքների և տրանսպորտային ուղիների ապահովման, թե սահմանազատ նաև սահմանային անվտանգության և թե Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների Լեռնային Ղարաբաղի հարկավարության կարգավորման ուղղությամբ։ Մինչև այս կայացել էր նաև Արարատ Միրզոյանի հանդիպումը, Իսպանիայի Պատգամավորների կոնգրեսի նախագահի հետ Միրզոյանը ներկայացրել է Հայաստանում իրականացվող բարեփոխումները։ Այս հանդիպան ընթացքում ևս անդրադարձ է կատարվել նաև միջազգային ու տարածաշրջանային անվտանգության հարցերի։ Երկուստեք կարևորվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորումը և ընդգծվել է, որ ուժի կիրառումը չի կարելի հակամարտությունների լուծման միջոց համարել։ Միրզոյանը զրուցակցին է ներկայացրել նաև Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի վերջին զարգացումները։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հրավերով վաղը Հայաստան կժամանի Իրանի ազգային անվտանգության գերագույն խորհրդի քարտուղար Ալի Շամխանին։ Աշխատանքային այցի ընթացքում նախատեսվում է հանդիպում վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, նաև աշխատանքային քննարկումներ երկու երկրների անվտանգության խորհուրդների քարտուղարների միջև։
Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի այսօրվա արտահերտիստում քննարկվել է կառավարության կողմից ներկայացված պաշտպանության մասին օրենքում փոփոխություններ կատարելու նախագիծը, որը զեկուցել է պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Նախագծով հստակեցվում է զինված ուժերի գլխավոր շտաբի եւ գլխավոր շտաբի պետի գործառույթների շրջանակը։ Նախարարի խոսքով ղեկավարման ուղղահայաց համակարգի բարելավման եւ զինված ուժերի ղեկավարման արդյունավետության բարձրացման նպատակով գլխավոր շտաբի պետի պաշտոնը այլևս պետք է սահմանվի որպես պաշտպանության նախարարի առաջին տեղակալ։ Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը այսօր առաջին ընթերցմամբ քննարկեց զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ կատարելու նախագիծը, որը զեկուցեց պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Առաջարկող բնակարանային ապահովությունը ենթադրում է 2022 թվականի հուլիսի 1-ից հետո ռազմաուսումնական հաստատություն ընդունված զինծառայողներին ուսումնառությունն ավարտելուց հետո անհատույց օգտագործման իրավունքով ծառայողական բնակարանների հատկացում։ Իսկ 20 տարվա զինվորական ծառայության ժամկետը լրանալու, ինչպես նաև մինչև պայմանագրի ժամկետը լրանալու առողջական վիճակի պատճառով զինվորական ծառայության համար ոչ պիտանի ճանաչվելու հիմքով պայմանագրային զինվորական ծառայությունից արձակվելու եւ հաշմանդամության զինվորական կենսաթոշակի իրավունք ձեռք բերելու դեպքում այդ բնակարանը զինծառայողին անհատույց սեփականության իրավունքով տրամադրում։ Բացի այդ, նախատեսվում է, որ պայմանագրի գործողության ժամկետի ընթացքում զինծառայողի զինվորական ծառայության հետ պատճառական կապով զոհվելու մահանալու դեպքում զինծառայողին անհատույց օգտագործման իրավունքով հատկացված բնակարանն անհատույց սեփականության իրավունքով տրամադրվում է նրա ընտանիքի անդամներին։ Պաշտպանության նախարարության վերջին տարիներին կատարած վերլուծությունները ցույց են տալիս, որ տարեց տարի նվազում է կադրային սպայական ծառայություն անցնելու ցանկություն ունեցող քաղաքացիների թիվը, ինչը մեծապես պայմանավորված է զինվորական ծառայության առանձնահատուկ և որոշակիորեն ծանր պայմաններով բնույթի, ինչպես նաև ոչ համարժեք վարձատրության հետ։ Հետևաբար սույն փոփոխությունները միտված են ռազմաուսումնական հաստատություններ ընդունելության, քաղաքացիների կողմից կադրային սպայական ծառայության ընտրության և զինված ուժերում պայմանագրային զինվորական ծառայություն անցնելու գրավչությունը բարձրացնելուն։ Այս համատեքստում Սուրեն Պապիկյանը համոզմունք հայտնեց. նախագիծը սոցիալական տեսանկյունից կունենա դրական ազդեցություն և միաժամանակ կխթանի սպայական կազմի համալրմանը։ Մտքերի փոխանակումից հետո նախագիծը ընդունվեց։ Հաջորդ հիվ նախարարը ներկայացրեց նաև կառավարության նախաձեռնած մեկ այլ նախագիծ ևս, որով էլ փոփոխություններ են նախատեսվում պաշտպանության մասին օրենքում։ Ըստ այդմ, ղեկավարման ուղղահայաց համակարգի բարելավման և զինված ուժերի ղեկավարման արդյունավետության բարձրացման նպատակով այսուհետև գլխավոր շտաբի պետի պաշտոնը սահմանվում է որպես պաշտպանության նախարարի առաջին տեղակալ։ Նախագծով հստակեցվում է նաև գլխավոր շտաբի և գլխավոր շտաբի պետի գործառույթների շրջանակը։ Պապիկյանի խոսքով պաշտպանության ոլորտում կառուցվածքային այս փոփոխություններով էլ դրվում է զինված ուժերի և նախարարության ուղղահայաց կառավարման հիմքը։ Նոր նախագծում շատ պարզ պաշտպանության նախարարի լիազորությունների շրջանակում հետևյալն է ասում. Պաշտպանության ոլորտի քաղաքականության հիմնական ուղղությունների շրջանակներում իրականացնում է պաշտպանության նախարարության և զինված ուժերի ղեկավարումը, ապահովում է զինված ուժերի նկատմամբ քաղաքացիական վերահսկողությունը։ Ինչ է ասում գլխավոր շտաբի հետ կապված լիազորությունների մասով։ Ղեկավարում է զինված ուժերի գլխավոր շտաբի գործունեությունը, պատասխանատու է զինված ուժերի գլխավոր շտաբի խնդիրների իրականացման և գլխավոր շտաբի կողմից զինված ուժերի կառավարման համար։ Հարցու պատասխանի ժամանակ հանձնաժողովի անդամ պաշտպանության նախկին փոխնախարար Գագիկ Մելքոնյանը նախարարից հետաքրքրվեց. Հիմի ես ուզում եմ հասկանամ, եթե դառնում է գլխավոր շտաբի պետը առաջի տեղը, հիմի պատերազմի դեպքում պատասխանատվությունը ում վրա է ընկնում, գլխավոր շտաբի պետի, թե ասենք նախարարի։ Իհարկե, թե գործող, թե նոր օրենքով ու կարգավորումներով պատասխանատվությունը յուրաքանչյուր անձ կրում է իր գործողությունների համար, բայց քաղաքական պատասխանատուն բնականաբար հանդիսանում է պաշտպանության նախարարը, բայց դա ենթադրում է նաև, որ յուրաքանչյուր անձ օրենքով սահմանված իր լիազորությունների շրջանակներում պիտի այդ լիազորությունները իրացնելու նաև կամք ունենա։
Մտքերի փոխանակման ժամանակ պատգամավորները հատկապես կարևորեցին պաշտպանության նախարարության ուղղահայաց ղեկավարման անհրաժեշտությունը։ Նրանց կարծիքով այս քայլով էականորեն կբարձրանա մեր երկրի պաշտպանունակությունը։ Քննարկման արդյունքում այս նախագիծն էլ ստացավ դրական եզրակացություն։ Ծիանա Դավթյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։ Այսօր մեկնարկել է նաև ազգային ժողովի արտահերթ նստաշրջանը, օրակարգում 23 հարցի, այդ թվում զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի պաշտպանության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու վերաբերյալ հարցերը։ Պաշտպանության և զինծառայողներին վերաբերող օրենսդրական այս փաթեթները խորհրդարանական մեծամասնության պատգամավորները հեղափոխական են համարել, նիստին կրկին չեն մասնակցել ընդդիմադիր խմբակցությունները։ Դասեր քաղելու օրինագծեր են, այդպես բնութագրեց բանակին վերաբերող նախագծերը ազգային ժողովի արտահերթ նիստում պաշտպանության անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Դասեր ինչ առումով, 40-օրյա պատերազմ, 44-օրյա պատերազմ, լուրջ ուսումնասիրություններ, վերլուծություններ մեր բացթողումների և կառավարման համակարգի մասին։ Ինչ ենք տեսել քննիչ հանձնաժողովում 16 թվականի ուսումնասիրման արդյունքում և եզրակացության մեջ դնշված էր կառավարման բովանդակության իսպարխ խզում։ Պաշտպանության նախարարություն, նախարար, գլխավոր շտաբ, անհամատեղելիություն, անկառավարելի գուցե որոշումներ կայացնելու տեսանկյունից, և բնականաբար այդ նույն բանը տեղափոխվեց 44-օրյա պատերազմ։ Անդրանիկ Քոչարյանը նաև բարձր գնահատեց զինծառայողների համար նախատեսված սոցիալական փաթեթը։ «Մենք թևակոխում ենք բանակի լիարժեք առողջացման փուլ», ասաց Քոչարյանը։ Սա իրոք հեղափոխական ռեֆորմա, և պարոն Ալեքսանյան, Վագնի թաղամասը, եթե մենք կասկածներ ունենք, դա այլ մարմիններ են, որոնք ուսումնասիրեն և բանակից տարածը կվերարացնեն բանակի, շատ դեպքերում օրինակ կարող է դադառնա մեր զինվորականների համար այլ փաթեթի կարևոր ներդրում, մանկապարտեզների, դպրոցների և այլն և այլն, որ բանակը պետք է ստանա այն ինչ որ իրեններ կամ տարածը պետք է հետ գա դեպի բանակ, իմ մոտ կասկածներ չկան։ Անդրանիկ Քոչարյանի ակնարկի հասցեատերը ընդդիմադիր պատգամավորներն էին, որոնց մեջ քիչ չեն մարդիկ, որոնք նախկինում ներգրավված են եղել բանակի կառավարման համակարգում։ Պաշտպանության և զինծառայողների համար այս կարևոր նախագծերի քննարկմանը ընդդիմությունը կրկին ներկա չէր։ Մինչդեռ պաշտպանությունն ու բանակը հենց այն ոլորտներն են, որոնց մասին ընդդիմությունը խոսում է միշտ, խոսում է բայց փողոցում և ոչ թե խորհրդարանում։ Երբ իրենց հարցնում են, վերադառնալու եք արդյոք ազգային ժողով, նրանք ասում ենք, մենք վերադառնալու ենք մեր օրակարգով։ Լավ, ո՞րն է իրենց օրակարգը։ Եթե իրենց օրակարգը փողոցում չի, այստեղ չի, պաշտպանությունը չի, զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքը չի, բայց ո՞րն է իրենց օրակարգը։ Ես կարծում եմ, իրենց օրակարգի մասին պատկերացում կարելի է կազմել վերջին օրերի իրենց հանրային ակտիվությամբ, իսկ իրենց հանրային ակտիվությունը վերջի օրերին հիշեցնում է, սահմանափակվել է հետևյալով. Հրաժարականներ իրենց պաշտոններից այստեղ մի քանի հոգու դեպքում էլ մանդատների վայր դնում։ Հետևաբար, հարգելի գործընկերներ, կարծում եմ կարող ենք եզրակացնել, որ այս օրերին ընդդիմության միակ օրակարգը ազգային ժողովից գլխիկոր փախնելն է։ Ընդդիմությունը հավանաբար ավելի կարևոր հարցեր ունի լուծելու փողոցներում և ոչ թե խորհրդարանում, հայտարարեց քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Վահագն Ալեքսանյանը։ Ու երբ էլ լրագրողները կամ ինչ-որ մեկը հարցնում է, ինչու չէ գնում, ասում են գնանք ընդդեղ ինչ քննարկենք, այս սա եկեք քննարկեք։ Եկեք քննարկեք այն նախագիծը, որով սպայի աշխատանքը դառնում է անհամեմատ ավելի գրավիչ, որով հայոց բանակի սպաները միանգամից ստանում են բնակարան Երևանում 3 սենյականոց։ Իհարկե հասկանում եմ, որ եթե խոսեինք ձեզ յուրաքանչյուրիդ, սիրելի ընդդիմադիր գործընկերներ, Վահագնի թաղամասում 1 կամ 2 դղյակ տրամադրելու մասին, ձեր քենու անունով գրանցելու պայմանով, իհարկե շատ ավելի շահագրգռված կլինեիք այս քննարկմանը մասնակցելու, բայց ցավոք մեր ու ձեր առաջնահերթությունները տարբեր են։ Կառավարության առաջնահերթությունը բանակի առողջացումն ու զինծառայողների սոցիալական վիճակի բարելավումն է։ Ըստ իշխող ուժի պատգամավորների, հենց այսպիսի նախագծերն են, որ պետք է ոտքի կանգնեցնեն բանակը, պետությունը։ Մկրտիչ Իսրայելյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։
Իդե պազգան ժողովի արտահերտնիստում 55 կողմ ձայնով առաջին ընթերցմամբ ընդունվեց պաշտպանության մասին օրենքում կառավարության առաջարկած նախագիծը։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետը ի պաշտոնե կդառնա պաշտպանության փոխնախարար, որը սակայն չի հանդիսանա պաշտպանության նախարարին փոխարինող պաշտոնատար անձ։ Մունիցի 3-ին կառավարության համառանոցի դիմաց ոստիկանության եւ ցուցարարների միջև տեղի ունեցած բախումներից հետո նշանակվել էր 83-ից 84 ծառայողական քննություն, դրանց կեսը մոտ 40-ը ներկայությամբ կասեցված է, քանի որ այդ մասով հարուցվել են քրեական գործեր, որոնց վարույթը իրականացում է քնչական կոմիտեն։ Այս մասին այսօր ազգային ժողովում լրագրողների հետ ճեպազրույցում հայտնել է Հայաստանի փոխ ոստիկանապետ Արա Ֆիդանյանը։ Անդրադառնալով անդիմադիների կողմից այդ օրը կազմակերպված բողոքի ակցիայի ժամանակ ոստիկանության գործողություններին, փոխ ոստիկանապետը շեշտել է, որ դրանք եղել են իրավաչափ և բխել են ոստիկանության օրենքով վերապահված հիազորություններից։ Մեր ոստիկանության գործողությունները եղել են համաչափ, իրականում այո, եղել են դեպքեր, երբ որոշակի խնդիրներ առաջացել են այդուհանդերձ, իդեալական ծառայություն նման մասշտաբների հնարավոր չէ իրականացնել, բայց կրկնեմ, որ գրեթե իդեալականին մոտ ծառայությունը իրականացվել։ Իսկ այդ հատուկ միջոցների լուսաձայնային նրբագիտությունը։ Հատուկ միջոցները նվազագույն հատուկ միջոց են, ընդամենը 1 անգամ է կիրառվել։ Դուք, չգիտեմ, միգուցե մենք բոլորս այսպես կաղապարված ենք Հայաստանի Հանրապետությունում եւ չենք դիտում, թե այլ երկրներում, այն առաջավոր երկրներում, որոնց մասին յուրաքանչյուր այլ հարցով կարող ենք դրոշակ ծածանել, թե նման միջոցառումների ընթացքում ինչպես են իրավապահ մարմինները վարվում։ Պետք է խորհրդամ առավել ուշադիր նաև հետևենք նման փորձերին, նման օրինակներին, որոնք որ հետո հերքվեցին ըստ էության։ Չէ, օրինակներ բերել պետքի, պետք է նայել, պետք է ընդամենը տեսնել, թե նույն երկրներում, տարբեր երկրներում ինչպես են վարվում, որից հետո նոր փորձել մեղադրել Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը։ Եվ թողարկման երկրորդ հատվածում առաջարկում ենք դիտել։ Բարելավել պետական կառույցների ռազմավարական հաղորդակցությունը, թափանցիկությունն ու հաշվետվողականությունը, գործակցությունը մեդիայի հետ։ Այս ուղղությունները ապատեղեկատվության դեմ պայքարի ազգային ռազմավարության նախագծի առաջնահերթություններից են։ Նախագիծը հանրային քննարկման է ներկայացվել։ Հայաստանում մեկնարկել է Erasmus գումարած Ժան Մոնե Եվրամիության անվտանգության և հիմնարար իրավունքների կրթական մոդուլը, որի նպատակն է ներկայացնել Եվրամիության դերը տարածաշրջանային և գլոբալ անվտանգության հարցում։ Դուդուկի արքա Ջիվան Գասպարյանի մահվան տարելիցին Կոմիտասի անվան պանթեոնում տեղի է ունեցել նրա կիսանդրու բացման արարողությունը։ Շարունակում ենք թողարկումը բարելավել պետական կառույցների ռազմավարական հաղորդակցությունը, թափանցիկությունն ու հաշվետվողականությունը, գործակցությունը մեդիայի հետ։ Այս ուղղությունները ապատեղեկատվության դեմ պայքարի ազգային ռազմավարության նախագծի առաջնահերթություններից են։ Նախագիծը մշակել և հանրային քննարկման է ներկայացրել Ինֆորմացիայի ազատության կենտրոնը վարչապետի աշխատակազմի հանրային կապերի և տեղեկատվության կենտրոնի հետ։ Մեր օրերում ապատեղեկատվությունը գրեթե բոլոր երկրներում շարունակում է մնալ ամենավտանգավոր մարտահրավերներից մեկը, որի դեմ պայքարելու համար պետք է հզորացնել Հայաստանի ինստիտուտների կարողությունը։ Ապատեղեկատվությունը կանխելու, հայտնաբերելու, դրան արձագանքելու և այն վերլուծելու համար անհրաժեշտ է բարելավել գործակցությունը մասնավոր հատվածի հետ, կրթության միջոցով ապահովել մեդիագրագիտություն, խթանել մեդիաազատությունը։ Այս ուղղություններն են, որ դրված են ապատեղեկատվության դեմ պայքարի ազգային ռազմավարության նախագծի հիմքում։ Նախագիծը ներկայացվել է հանրային քննարկման։ Հիմա մեզ անհրաժեշտ է ռազմավարություն, որպեսզի բոլոր մարմինները համապարփակ արձագանքեն այս իրողություններին և նվազագույնի հասցրեն ապատեղեկատվության ազդեցությունը ընդհանուր հասարակության վրա, որովհետև նույն հետազոտությունները ցույց են տալիս, որ ապատեղեկատվությունը իրականում շատ այլ ոլորտների վրա էլ է ազդում, սկսած ընդհանուր հանրային տրամադրություններից, տնտեսության վիճակից և այլն։ Ռազմավարության գլխավոր նպատակն է ապահովել Հայաստանի կառավարության պատշաճ արձագանքը ապատեղեկատվությանը, դրա ռիսկերը կանխարգելելու, նվազեցնելու և չեզոքացնելու համար։ Անհրաժեշտություն է առաջացել քաղաքացիական կրթության ազգային ծրագրերի միջոցով հանրային հակաստեցություն ձևավորել ապատեղեկատվության դեմ, նաև նպաստել պաշտոնական տեղեկությունների մատչելիությանն ու պրոակտիվ հաշվետվողականությանը։ Մեծ դեր ենք հատկացրել հատկապես մասնավոր բիզնեսին, հատկապես տեղեկատվական տեխնոլոգիաներում ներգրաված ընկերություններին, որոնք էական դեր կարող են ստանձնել հատկապես արհեստական բանականությունը օգտագործելու
առաջնային նորարարական գործիքներ ստեղծելու նպատակով, որոնք կարող են նպաստել եւ կառավարությանը եւ քաղաքացիներին արագ հայտնաբերելու կեղծ լուրերը, թացը չորից տարբերելուն եւ արագ դրանց հանդեպ դիմակայություն ձևավորելու համար։ Որպեսզի ինստիտուտները արդյունավետ գործեն, ըստ ռազմավարական այդ ծրագրի, պետք է ստեղծել ապատեղեկատվության կանխարգելման եւ հակազդեցության գործուն մեխանիզմներ։ Առաջնային գործիքը դրվել է ուղիղ երկխոսության մեխանիզմների ձևավորումը սոցիալական հարթակների հետ, որովհետև առանց այս երկխոսության Facebook-ի, հա, YouTube-ի կամ մյուս հարթակների միջև հնարավոր չէ շարժվել առաջ, այսինքն առաջնային քայլը համարել ենք նախ ձևավորել ուղիղ երկխոսություն այս հարթակների հետ, որոնք մինչ օրս դեպ ակտիվորեն, հա, լայնածավալ գործունեություն են ծավալում այստեղ, բայց ընդհանրապես որևէ անմիջական երկխոսության հարթակ ձևավորված չէ։ Ապատեղեկատվության դեմ պայքարի ազգային ռազմավարության նախագծով մասնակիցներն ակնկալում են մշակել եւ իրականացնել պետական քաղաքականություն, կառավարելու ապատեղեկատվության ռիսկերը, իսկ դա հնարավոր կլինի կրթության մեջ մեդիագրագիտության ինտեգրման ուղեցույցների եւ կրթական ծրագրերի ստեղծման ու որակավորված մասնակիցների կողմից դասավանդման դեպքում միայն։ Կառավարության, քաղաքացիական հասարակության համագործակցությամբ ի վերջո այս ռազմավարությունը համապատասխան շրջանառումից հետո, լայն քննարկումներից հետո կընդունվի եւ մենք այսպես ակտիվ եւ լավ գործիք կունենանք ապատեղեկատվության դեմ պայքարելու համար։ Իհարկե մենք ամենևին պատրանք չունենք, որ այսպես 100%-ով չեզոքացնելու ենք այդ խնդիրը, բայց զգալի կնվազեցնենք մեր հասարակությանը իրոք մեծ լարվածության մեջ պահող այս երևույթը։ Ապատեղեկատվության տարածումից խուսափելու համար մասնագետներն առաջարկում են կառավարության առավել թափանցիկ եւ հաշվետու աշխատանքին միտված ձևաչափերի հարթակների գործարկում, արկա ռեսուրսների բարելավում, հաղորդակցության մասնագետների աշխատանքի բարելավում, մեդիագրագիտության ու փաստերի ստուգման հմտությունների զարգացում։ Լուսինե Գրիգորյան, Հովանիսյան, Free News, Ազատ լուրեր։ Հայաստանում մեկնարկել է Erasmus Plus, Jean Monnet, Եվրամիության անվտանգություն և հիմնարար իրավունքներ կրթական մոդուլը, որի նպատակն է ներկայացնել Եվրամիության դերը տարածաշրջանային և գլոբալ անվտանգության հարցում։ Մոդուլի բացման առարողությանը ներկայ էին տեղական և միջազգային կառույցների ներկայացուցիչները, որոնք անդրադարձել են անվտանգության և մարդու իրավունքներին վերաբերող հարցերին։ Erasmus Plus Jean Monnet, Եվրամիության անվտանգության ու հիմնարար իրավունքներ կրթական մոդուլը ներկայացնում է Եվրամիության դերը տարածաշրջանային ու գլոբալ անվտանգության հարցում։ Ծրագրի համակարգող Աննախ Որոստյան կինան համոզված է, սա մեծ ներդրում կլինի մարդու իրավունքների պաշտպանության հարցում։ Շատ կարևոր է բարձրացնել այս հարցերը ակադեմիական հարթակներից, սա ուսանողներին հնարավորություն կտա ավելի լավ պատկերացում կազմելու տարածաշրջանային ու գլոբալ անվտանգային խնդիրներից։ Մենք ցանկանում ենք նպաստել խաղաղության հաստատման ու երաշխավորել անվտանգությունը մեր քաղաքացիների համար, հայտարարում է Հայաստանում Եվրամիության դեսպանը։ Անդրեա Վիկտորինը հավաստիացնում է, այդ ուղղությամբ գործնական շոշափելի քայլեր են կատարվում։ Մի քանի օր առաջ եմ եղել Սյունիքում, այնտեղ մարդիկ ցանկանում են, որ իրենց խնդիրները տեսանելի լինեն միջազգային հանրության համար եւ այդ հանրությունը գործակցի իրենց հետ։ Այստեղ պետք է խոսել նաեւ երեխաների իրավունքների պաշտպանության մասին։ Ելնելով ճգնաժամային այն իրավիճակից, որում այսօր ապրում ենք, մենք պետք է ուշադրություն դարձնենք մարդու իրավունքներին բոլոր կողմերից։ Հատկապես հայերը լավ են հասկանում անվտանգության ու մարդու իրավունքների պաշտպանության գինն ու նշանակությունը, ասում է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը։ Ըստ նրա, դա առավել ցայտուն սկսեց արտահայտվել հատկապես վերջին պատերազմից հետո։ Չկա անվտանգություն առանց մարդու իրավունքների երաշխավորման, եւ չկա, եւ ոչինչ է անհուսալի է, անկայուն է այն անվտանգությունը, որը չի խարսվում մարդու իրավունքների երաշխավորման ու պաշտպանության վրա։ Մարդու իրավունքների պաշտպանը համոզված է, ուսումնական ծրագիրը կարող է խթան դառնալ միջազգային հարթակներում ստացած գիտելիքներով մեր երկրում առկա խնդիրների առավել արդյունավետ լուծմանը նպաստելու համար։ Համալսարանի ուսանողներին տրվում է ուսում Իտալիայի Տուշայի համալսարանում շարունակելու վկայականներ։ Եվրամիության եւ Հայաստանում Եվրասիա միջազգային համալսարանի գործակցությամբ իրականացվող ծրագիրը նպաստելու է ուսանողների փորձի միջազգայնացմանը։ Պետք է Հայաստանի անունը բարձր պահենք, ցույց տանք, որ Հայաստանում իսկապես մեկ տարի ուսանելով կարողացել ենք հասնել այդ բարձունքին, այժմ սովորել եւ վերադառնալ մեր ներդրումն ունենալ ինչպես տարածաշրջանում, այնպես էլ միջազգայինորեն։ Արդեն առաջիկայում համալսարանը հանդես կգա ամառային ինստիտուտների եւ տեղական ու միջազգային գործակցությամբ իրականացվող նոր ծրագրերով։
Մենք ներգրաված ենք տարածաշրջանում եւ իսկապես փորձում ենք նպաստել հակամարտության ամբողջ գոտում խաղաղության հաստատմանն ու բարգավաճմանը, նաեւ սերտ գործակցել մեր գործընկերների հետ։ Այս մասին Free News-ի հետ զրույցում ասել է Հայաստանում ԵՄԴ սպան Անդրեա Վիկտորինը, նա անդրադարձել է մինչեւ օրս Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների վերադարձման խնդրին, հավաստիացրել շարունակում են երկկողմանի բանակցությունները այդ ուղղությամբ։ Մենք ներգրաված ենք բանտարկյալներին հետ բերելու գործընթացում և հույս ունենք, որ դա մեզ կհաջողվի իրագործել։ Դրա համար մեզ պետք են բանակցություններ և համբերություն։ Բռնությունը երբեք հնարավորություն չէ։ Այլ թեմաներ, այսօր առավոտյան աշտարակ քաղաքի բանկերից մեկում տեղի է ունեցել պայթյուն հրդեհի բռնկմամբ, դեպքի վայրը մեկնել Հրշեջ Փրկարարական ջոկատից երկու մարտական հաշվարկ։ Ըստ նախնական տվյալների 7 հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածներով տեղափոխվել է հիվանդանոց, որոնցից մեկը մահացել է։ Բանկի մասնաճյուղի արխիվային սենյակում այրվել են փաստաթղթեր, վնասվել հաճախորդների սպասարկման սրահը, բանկի մոտակայքում կանգնած 4 ավտոմեքենա։ Հարագածոտնի մարզային քնչական վարչությունում ձեռնարկվում են անհրաժեշտ միջոցառումներ Յունի բանկի մասնաճյուղում տեղի ունեցած պայթյունի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Նախնական տվյալներով պայթյունը տեղի է ունեցել գազի արտահոսքի հետևանքով։ ՊԵԿ-ը բացահայտել է խաղատան ապուրինի գործունեության դեպք, որի առնչությամբ հարուցվել է քրեական գործ։ Խաղատան կազմակերպիչների ապուրինի գործունեության արդյունքում պետությանը պատճառվել է 5 միլիարդ 500 միլիոն դրամի վնաս։ Պետական եկամուտների կոմիտեի հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչությունը օրերս բացահայտել է խաղատան ապուրինի գործունեության հերթական դեպքը։ Մասնավորապես վարչություն օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Երևանի Շենգավիթ համայնքի վարչական տարածքում գործում է ընդհատակյա խաղատուն։ Գաղտնի և ծածկագրված եղանակով հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցները իրականացրել են օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Արդյունքում ձեռք են բերվել փաստական տվյալներ և հանգամանքներ, որ Երևանի Բագրատունյաց փողոցի շենքերից մեկի նկուղային հարկում Երևանի բնակիչներ ԱԽ-ի և ԱՄ-ի կողմից փաստացի կազմակերպել և իրականացվել է դրամական շահման հնարավորությամբ խաղարկուղի մասնակցությամբ ոգեր տեսակի թղթախաղ, կենթանի խաղ, որը շահումով խաղերի, ինտերնետ շահումով խաղերի և խաղատների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով հանդիսանում է խաղատնային գործունեություն։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ խաղատունը շաբաթվա ընթացքում գործել է հիմնականում 2 օր և միայն գիշերային ժամերին։ Եվ քանի որ խաղատունը գործում էր ընդհատակյա, պատական այցելուներ խաղատան տարածք մուտ գործել չէին կարող։ Ընդ որում, խաղատան գործունեությունն իրականացվել է նախապես մշակված սցենարով։ Կազմակերպիչները խաղի մասնակիցներին և խաղարկողին նախապես տեղեկացնում էին կայանալիք խաղի և մասնակիցների կազմի մասին և անձամբ հրավիրում նրանց խաղին մասնակցելու։ Դեպքի առիթով օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նախապատրաստված նյութերի հիմքով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 180-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Խաղատան կազմակերպիչների ապօրինի գործունեության արդյունքում պետությանը պատճառած վնասը կազմել է 5 միլիարդ 500 միլիոն դրամ։ Միջոցներ են ձեռնարկվում խաղատան գործունեության ընթացքում ներգրաված անձնաշրջանակը պարզելու, ինչպես նաև պետությանը պատճառած վնասի չափը հստակեցնելու ուղղությամբ։ Նշենք, որ շահումով խաղերի, ինտերնետ շահումով խաղերի և խաղատների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն խաղատուն կարող է կազմակերպվել Ծաղկաձոր, Ջերմուկ, Սևան և Մեղրի համայնքների վարչական սահմաններում, ինչպես նաև Երևանի Զվարթնոց օդանավակայանի տարածքում։ Իսկ խաղատուն և շահումով մեքենացված խաղ կարող է կազմակերպել Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից հավանության արժանացած 40 միլիարդ դրամից ավելի ներդրումային ծրագրի շրջանակում, այդ ներդրումը մեկ վայրում կատարված լինելու դեպքում։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Դուդուկի Արքաջիվան Գասպարյանի մահվան տարելիցին Կոմիտասի անվան պանթեոնում տեղի է ունեցել նրա կիսանդրու բացման արարողությունը։ Արժևորելով վարպետի հսկայական ներդրումը, ԿԳՄՍ նախարարությունը ծրագրում է հաջորդ տարի կազմակերպել Ջիվան Գասպարյանի անվան դուդուկահարարների միջազգային փառատոն։ Դուդուկի անձուկական վարպետ, Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության ժողովրդական արտիստ Ջիվան Գասպարյանի կիսանդրին տեղադրվեց Կոմիտասի անվան պանթեոնում նրա մահվան առաջին տարելիցին։ Խանդակի հեղինակը քանդակագործ Ալեքսան Բաբայանն է։ Կիսանդրու էսքիզը արտիստի ընտանիքը հաստատել էր դեռևս 1 տարի առաջ։ Ջիվանի հետ շփվելու ընթացքում
aveli xore chanachelov jivan martun irazishtin karogatselem amen inch anel vor ir kerparin harazat mnal arants avelasnelu kam pakasasnelu ընտանիքի հետ անցյալ տարվանից մի տարի արդեն ընտանիքի հետ էսքիզների տարբերակներ են քննարկում մի խոսքով եկանք այն եզրահանգման որ պիտի արվի արդեն այս աշխատանքը հունվարից աշխատանքներն սկսվել են Վարպետը տարիներ շարունակ ծիրանափողի մեղեդիները տարածել է աշխարհով մեկ հանրահրճակելով դուդուկն ու հայկական երաժշտությունը Մեր վարպետը մեր մայստրոն դուդուկը Բարձրացրեց դուդուկի մեղեդին, ձայնը բարձրացրեց այն մակարդակի, որ այսօր մենք բոլորս հպարտությամբ աշխարհի բոլոր անկյուններում ասում ենք, որ դա մեր դուդուկն է, և արժանի վաստակով վարպետը կարծում եմ Ժողովրդի կողմից արժանացավ դուդուկի արքա տիտղոսին։ Ջիվան Գասպարյանը հայկական ծիրանափողն ու նրա մեղեդին բարձրացրել և միջազգային մակարդակի է հասցրել, հնչեցնելով աշխարհի բոլոր անկյուններում։ Վարպետի դուդուկի, կամ ինչպես ասում ենք, ծիրանափողի միջոցով հնչում էր հայ ժողովրդի պատմությունը, կենսագրությունը։ Հիշատակի պահպանման ամենաճշգրիտ, ամենաստուգված և արդյունավետ ճանապարհը այդ հիշատակը կենդանի պահելն է։ Այսինքն մարդ, որ իր ամբողջ կյանքը գիտակցական նվիրել է ծիրանափողի, նվիրել է մեր թերևս ամենազգային գործիքի, ուրեմն հաստատմանը, հանրայնացմանն ու միջազգայնացմանը, ես կարծում եմ, որ նրա վաստակի և անցած ուղու հանդեպ ամենամեծ գնահատականը կլինի հենց իր անվան միջազգային փառատոն ունենալը։ Նախատեսվում են Ջիվան Գասպարյանին նվիրված միջոցառումներ, համերգային ծրագրեր կանցկացվեն ոչ միայն Հայաստանում, այլև Ռուսաստանում։ Սեպտեմբերին Ջիվան Գասպարյան կրտսերը Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի հետ համերգային ծրագրով կներկայանա Երևանում։ Նա որպես մարդ հրաշալի մարդ էր, հրաշալի վարպետ, հրաշալի հայրիկ, ծնող և ընկեր, շատ ընդիր ընկեր էր ինքը, ընկեր ասեր, առանց ընկերների չէր կարում։ Կյանքի մեծ դպրոց է անցել և ինքը ինչ խորհուրդներ, որ մեզ տալիս էր, ոչ թե կարդացած խորհուրդներ էին, ուրիշի գրած, այլ իր կյանքի վրա զգացած, իր վրա զգացած, իր սխալներ ուղած, մի խոսքով, ինքը իր խորհուրդներն էին դրանք անձամբ։ Ջիվան Գասպարյանը ոչ միայն կարևորել է բարձրակարգ երաժիշտ լինելը, այլև մարդկային բարձր հատկանիշներն ու արժեքները, որոնց շնորհիվ նա մեծ հարգանք ու սեր է վայելել ամենուր։ Ես գիշեմ, որ կոնսերվատորիայի ուսանող էի, դուդուկարների փառատոն էր, այդ փառատոնին մասնակցում էի, այդ ժամանակ վարպետը ժյուրիի նախագահն էր։ Ինձ նկատողություն արեց, ասես տղա ջան ասեց, որ նվագում ես, ասեց, ուշադիր գործիքի նայ, ասեց, սաղին աշկերով չապում ես։ Ջիվան Գասպարյանը թողել է մեծ ժառանգություն, նա կարողացել է դուդուկը ներկայացնել համայն աշխարհին, դրանով աշխարհը ճանաչեց մեր երկիրն ու մեր մշակույթը, սիրեց հայ մարդուն։ Վարպետի մահը մեծ կորուստ էր մեր մշակութային կյանքում, որովհետև նման մարդկանց ներկայությունը անկախ տարիքից միշտ անհրաժեշտ է ժողովրդին և մարդկությանը։ Լուսինե Գրիգորյան, Գոր Հովանիսյան, Free News, Ազատ Լուրեր։ Անցնենք միջազգային իրադարձություններին, Ուզբեկստանում անցած շաբաթ տեղի ունեցած իրադարձությունների շուրջ հաղորդագրությունները վկայում են լուրջ բռնությունների մասին, հայտարարել է ՊԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարը, կոչանելով պաշտոնական Տաշկենտին դրսևորել զսվածություն, ապահովել կալանավորների համար փաստաբանի հասանելիությունը և հարգել նրանց հիմնավոր և արդար դատավարության իրավունքը։ Կարակալպաքստանի ինքնավար հանրապետության մայրաքաղաքում էլ ցուցարարների և ուժայների միջև տեղի ունեցած բախումների ընթացքում պաշտոնական տվյալների համաձայն սպանվել է 18 մարդ, վիրավորվել 243-ը, որոնցից ավելի քան 90-ի վիճակը գտնվում է ծանր։ Միջազգային մյուս նորությունները տեսաշարով։ Չիկագոյում անցկացվող շիքերթներից մեկի ժամանակ տեղի է ունեցել զանգվածային հրաձգություն, որի հետևանքով զոհվել է 6 մարդ։ Հրաձգություն իրականացնելու կասկածանքով 22-ամյա տեղացի է ձերբակալվել։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում շարունակվում են զենքի կիրառմամբ սպանությունները, հրազենի կիրառմամբ միջադեպերի պատճառով վերջին մեկ շաբաթվա ընթացքում երկրում մոտ 200 մարդ է մահացել։
Հյուսիսային Մակեդոնիայում խորհրդարանի շենքի մոտ ցուցարարների հետ բախման հետևանքով 47 ոստիկան հետ ուժել։ Սկոպիեում անցկացվող արդեն 4-րդ ցույցի պատճառը ԵՄ խորհրդում մինչև հունիսի 30-ը նախագահած Ֆրանսիայի առաջարկն է ուղղված Բուլղարիայի եւ Հյուսիսային Մակեդոնիայի տարաձայնությունների կարգավորմանը ԵՄ-ին Բալկանյան երկրի միանալու վերաբերյալ բանակցությունների մեկնարկի համար։ Ընդդիմության եւ ցուցարարների կարծիքով փաստաթղթում առաջարկվող զիջումները խախտում են մակեդոնացիների ազգային, մշակութային եւ պատմական իրավունքներն ու շահերը։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկիի հետ հեռախոսազրույցում հայտնել է. Կիևը առաջիկա օրերին Լոնդոնից կստանա 10 ինքնագնաց հրետանային կայանք, ինչպես նաև զինամթերք։ Մեծ Բրիտանիայում չեն վստահում վարչապետ Ջոնսոնին, երկրի ֆինանսների եւ առողջապահության նախարարությունների ղեկավարները հայտարարել են, որ հրաժարական են տալիս վարչապետ Բորիս Ջոնսոնի նկատմամբ անվստահության եւ նրա ղեկավարման մեթոդների հետ անհամաձայնության համար։ 5 պետ ծառայողներ եւս հետեւել են ֆինանսների եւ առողջապահության նախարարների օրինակին եւ հրաժարական տվել վարչապետ Բորիս Ջոնսոնի շուրջ ցակած սկանդալի պատճառով։ Բասկետբոլի Հայաստանի տղամարդկանց ազգային հավաքականը փայլուն մասնակցությամբ նվաճել է Մալթայում անցկացվող փոքր երկրների Եվրոպայի առաջնության չեմպիոնի կոչումը։ Գլխավոր մարզիչ Ռեքս Կալամյանի գլխավորած թիմը եզրափակչում 84-68 հաշվով առավելության է հասել տանտերերի նկատմամբ։ 41 միավորով ամենաարդյունավետ խաղացողը ճանաչվել Քրիս Ջոնսը։ Ավելի վաղ մեր թիմը 93-66 հաշվով առավելության էր հասել նաև Անդորայի հավաքականի նկատմամբ, իսկ խմբային փուլում միավորների մեծ տարբերությամբ պարտության մատնել Ջիբրալթարի եւ Սան Մարինոյի թիմերին։ Ֆեդերացիայի գլխավոր քարտուղար Արթուր Նազարյանը Հայաստանի հավաքականի հաղթանակը տրամաբանական է համարում, իսկ հավաքականի անդամ Ալբերտ Թադևոսյանն այն կապում է թիմային մեծ աշխատանքի հետ։ Գնահատելով հավաքականի ու պետության հնարավորությունները, ֆեդերացիան առաջիկայում կմտածի նաեւ այլ մակարդակի մրցաշարերի մասնակցության մասին։ Ռեքս Կալամյանի գլխավորությամբ, ինչպես գիտեք, Հայաստանի հավաքականը Երևանում մասնակցեց միջազգային մրցաշարի։ Երևանյան մրցաշարը ցույց տվեց, որ Հայաստանի հավաքականը պատրաստ է լավ արդյունքներ գրանցելու։ Հենց սկզբից էլ Ռեքս Կալամյանը խնդիր էր դրել թիմի առաջ հաղթել բոլոր հանդիպումներում, ինչը ստացվեց Մալտայում։ У нас тренировки проходили в очень сильном темпе. Բավականին մեծ աշխատանք ենք տարել այս հաղթանակի համար, երբեմն թվում էր մարզիչներն ավելի շատ են հոգնում, քան մարզիկները։ Ես ի սկզբանե եկել էի հաղթանակի համար, քանի որ 5 տարի առաջ վնասվածքի պատճառով բաց էի թողել մրցաշարում տարած հաղթանակը։ Այսքանն էինք նախատեսել այսօրվա համար։ Այսքանով մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս։ Ցտեսություն։